Պասերով Վիվարոյում արդեն պասերով խաղալու հնարավորություն կա։ Կիրառիր նոր ֆունկցիան, նվիրելով ընկերոջդ շահում։ Կատարիր գոլային փոխանցում հենց հիմա։ Վիվարո, խաղա հաճույքի համար։ Բարև ձեզ։ Թիվ 1 ստուդիայում այսօր հյուրընկալել ենք ՀՅԴ անդամ Գեղամ Մանուկյանին։ Բարև ձեզ, պարոն Մանուկյան, շնորհակալ եմ մեր հրավեր ընդունելու համար։ Շնորհակալ եմ հրավերի համար։ Պարոն Մանուկյան, Դաշնակցությունը շարունակում է իր օրակարգում պահել վարչապետի հրաժարականի պայքարը, բայց քաղաքական պայքարի ակտիվ դաշտում ձեզ այլևս չենք տեսնում։ Ինչով է սա պայմանավորված։ Համաձայն չէ, որ ակտիվ պայքարի դաշտում չի երևում, որովհետև վարչապետի հրաժարական Նիկոլ Փաշինյանի հրաժարականի պահանջը դա միայն հանրահավաքային բողոքի ակցիաները չեն։ Դա համապարփակ մի ակտիվ պայքար է, որի մեջ կան եւ իրավական, եւ քաղաքական, եւ տարբեր այլ ուղղություններով գործողություններ։ Եվ այդ առումով ակտիվությունը երբեք չի դադարում։ Ենթադրենք այսօր էլ կարող է գնալ հանրապետության հրապարակ, սկսած նստացույցից կամ ավտոերթերից, հոդվածագրությունից, հայտարարությունից, իրավական փաստաթղթեր մշակելով բազմաթիվ, որովհետեւ իրականում նաև Նիկոլ Փաշինյանի արած բազմաթիվ իրավական հետևանքներ պարունակող գործողություններ։ Դուք կարող եմ ասել այն հայցադիմումները ենթադրենք։ Մեկը, որ Նիկոլ Փաշինյանը իրավունք չունի բանավոր պայմանավորվածությունների հիման վրա որևէ տարածքային փոփոխություն իրականացնի։ Դրա հետ կապված հայտ կա։ Հայտարարությունների ձևով այն համաձայնությունները, որ ինքը կայացրել է, որի արդյունքում Հայաստանի սահմանները փոփոխություն են կրում, զինված ուժերը տեղաշարժել։ Եվ բազմաթիվ այլ հարցեր, եւ իրականում, որովհետեւ Նիկոլ Փաշինյանի հեռացումը դա դաշնակցության մենաշնորհը չէր։ Նիկոլ Փաշինյանի հեռացումը հայրենիքի փրկության շարժման միայն խնդիրը չէ։ Այն ավերը, որն իրականացրել է Նիկոլ Փաշինյանը, հարվածում է ամեն մի հայ, հարվածում է համայն հայությանը, եւ դրա համար ամեն մի քաղաքացու նաեւ խնդիրն է։ Օրինակ, երեք հանրապետության հրապարակում հանրահավաք էր, կազմակերպել էին քաղաքացիներ կամ հասարակական կազմակերպություններ հայտարարել էին, բա տեսեք հայրենիքի փրկության շարժումը, կուսակցական շարժումը չի կարողանում, մենք ենք անում։ Բայց նույն երեք հանրապետության հրապարակում բազմաթիվ դաշնակցականներ Իշխան Սաղաթելյանի գլխավորությամբ այնտեղ կանգնած էին, որովհետեւ ցանկացած նման նախաձեռնություն Նիկոլ Փաշինյանի հեռացման համարում ենք մերը։ Պարոն Մանուկյան, տեսեք, դուք ձեր պայքարի ակտիվ փուլը համենայն դեպս վարչապետի հրաժարականի պահանջով սկսեցիք պատերազմում պարտությունից եւ այդ փաստաթղթից հետո։ Պարտություն է կրել պետությունը եւ հետևանքները կրում է պետությունը։ Ամեն դեպքում պարտության բովանդակային իմաստին տեր կանգնող քաղաքական ուժ չի տեսել հասարակությունը։ Դրա գոնե վկայությունը կարող է լինել այն փաստը, որ հասարակական լայն շերտ, լայն զանգվածներ չդարձան ձեր պայքարի հետևորդները։ Որն է ձեր պատկերացրած մոդելը այս պարտության բովանդակությանը տեր կանգնելու։ Նոյեմբերի 9-ի ուշ երեկոյան այդ հայտարարության հրապարակումից հետո շատ բնական կլիներ, որ որևէ քաղաքական ուժ դուրս չգար հրապարակ, որևէ քաղաքական ուժ հանրահավաք չաներ, տևական ժամանակ հանրահավաք չաներ, որտեղ պարզ մարդկային, բարոյական, քաղաքական, ուղղակի մարդկային տրամաբանությունը հուշում էր, որ այդ հայտարարությունը ստորագրելուց հետո Նիկոլ Փաշինյանը պետք է ներողություն խնդրի եւ հրաժարական տա, որի հետո պետք է փորձ արվեր իրավիճակը հաղթահարել, բայց նաև պետք է լիներ շարունակություն։ Իրավական, քաղաքական, ռազմական, ռազմաքաղաքական, դիվանագիտական բոլոր այդ համալիր հարցերի վերլուծություն եւ դրա հիման վրա նաև եզրակացություններ։ Ինչու եղավ, ինչի հանգեցրեցին այս վիճակին, ինչի եկանք հասանք պարտության դուռը եւ ինչու գաղթագողի ստորագրվեց այդ հայտարարությունը։ Բայց այդպես չեղավ։ Այդպես չեղավ եւ Նիկոլ Փաշինյանը շատ այսպես ասեմ կարճ ժամանակում կարճեց իր աթոռից եւ փորձ արեց բոլորին մեղադրել, փորձ արեց մանիպուլացնել, փորձ արեց խաբել, փորձ արեց դավաճան հռչակել բոլորին բացի իրենից եւ հասարակությունը նաեւ նախսեքի մեջ էր, շոկի մեջ էր, իր համար ցնցում էր
44 օր ինքը լսում է հաղթանակների մասին, մեկ էլ ասում են չգիտես պարտություն է։ Երկրի մի կարևոր մասը սքի մեջ էր, զավակ էր կորցրել, սպասում էր զավակի, անետ կորած զավակի մասին որևէ տեղեկության, մեկ ուրիշը գերի ուներ եւ այս ամենի մեջ չդարձավ համաժողովրդական պայքար։ Դուք գտնում եք, որ ձեզ չմիացան, որովհետև հասարակություն սքի մեջ էր։ Ոչ միայն սքի մեջ էր, հասարակությունը այսինքն այնպիսի ցնցում ապրեց, որ նույնիսկ չէր էլ գիտակցում ինչ է կատարվում։ Գումարած պետք է ասել, որ Հայաստանի Հանրապետությունում երկար տարիներ եւ ապագայում էլ երկար տարիներ հասարակական գիտակցության այնպիսի մանիպուլյատոր, ստերի վրա հիմնված այնպիսի խաղացնող եւ հասարակության գիտակցության վրա ազդեցություն ունեցող մարդ, ինչպես Նիկոլ Փաշինյանն է, չի լինելու։ Ի դժբախտություն իրեն, որտեղ հայրենիք դավաճանած, հանած, հայրենազրկած ղեկավարից բացի նա ունենալու է նաեւ ամենամեծ վատ իմաստով մանիպուլյատոր կարգավիճակը։ Այնուամենայնիվ եկեք համաձայնենք, որ ձեր պայքարին չհետևողներին մեղադրել միայն նրա համար, որ նրանք տրվում են Նիկոլ Փաշինյանի մանիպուլյացիաներին, հասարակությունը ինքնագիտակցություն եւ սեփական արձագանք ունի բոլոր քաղաքական process-ներին։ Ես որևէ մեկին իրավունք չունեմ մեղադրելու։ Որևէ մեկին իրավունք չունեմ մեղադրելու, որ դու ինչի Նիկոլ Փաշինյանի հրաժարականին չես միանում։ Ես կարող եմ մեղադրել ին։ Ես ուրեմն չեմ հասել այն բացատրությանը, տրամաբանական բացատրությանը, որ մեկը ձեռքս բռնի, ասի ես էլ եմ միանում քո հրաժարականի։ Բայց պետք է ընդունենք նաև, որ չմիանալով դրան, ոչ թե միանալ դաշնակցությանը, այլ ուղղակի որպես անհատ փողոց դուրս չգալու, որպես անհատ չբարձրաձայնելով Նիկոլ Փաշինյանի հրաժարականի պահանջը, մենք նաև պատասխանատու ենք դառնում բոլոր բացասական հետևանքների։ Պատասխանատու ենք դառնում Սյունիքցու վիճակին, պատասխանատու ենք դառնում այն գերիների հարազատների հոգեվիճակին, որոնց երեխաների, ամուսինների կամ որտեղ տարիքով մարդիկ էլ կան, հարազատների մինչև հիմա չվերադարձի հարցը դեռ չի լուծված։ Ինձ համար գծված է որպես մարդ, գծված է ջրբաժան կամ Նիկոլ Փաշինյանին այս ամենի համար մեղավոր համարել եւ Նիկոլ Փաշինյանին այս ամենի համար մեղավոր չհամարել։ Ես չեմ կարող հանդուրժել իմ շրջանակում, իմ հարազատության մեջ, ընկերների մեջ որևէ մեկին, որը ասում է մեղավոր էր, բայց այս հարցում այլևս կարմիր գիծը գծված է, ջրբաժանը գծված է։ Նիկոլ Փաշինյանը պատասխանատու է։ Մենք կարող ենք հազարու մի պատճառաբանություն բերել, բայց նույնիսկ պատերազմից հետո այս 2 ամիսը եկան փաստելու, որ այս բոլոր պատճառաբանություններն անհիմն են, որովհետև Նիկոլ Փաշինյանը այս 2 ամսվա մեջ կատարեց եւս մի ուրիշ արարք։ Նա բոլորին պատրաստ է զոհաբերել, իր ամենամերձավոր մարդկանց պատրաստ է զոհաբերել, մենակ այդ աթոռից կարճած մնա։ Նույնիսկ իր падգամավորները, որոնք չգիտեմ գիտակցություն ինչպես են անում, բայց իր падգամավորները պատրաստ են ինքնազոհաբերության, պատրաստ են մեռնելու, մենակ Նիկոլ Փաշինյանին բան չլինի։ Ժողովուրդը որտեղ պետք է գտնի այն քաղաքական ուժին, ում կտա մանդատ հեռացնելու այս իշխանությանը, եթե դա օրակարգային է, կամ դուրս բերելու երկիրը այս վիճակից։ Չեք գտնում, որ նաև այստեղ անցյալի եւ անցյալում իշխանության մաս կազմած լինելով հանդերձ ձեր ունեցած պատասխանատվությունն է, որ ժողովուրդը այնուամենայնիվ չի կարողանում մոռանալ եւ վերստին վստահել ձեզ։ Գիտեք, հիմա նախ այստեղ էլ մեծ մանիպուլյացիա կա։ Երբ որ ասում են անցյալում ձեր մասնակցությունը, ես կարող եմ մոտ 1 տասնամյակ հիշել, երբ որ դաշնակցությունը ընդհանրապես ոչ թե իշխանություն չէր, այլ նույն ձևի փողոց իջած պայքարում էր այդ իշխանության դեմ, որովհետև այդ իշխանությունը, ինչպես Նիկոլ Փաշինյանը շատ կարմիր գծեր է անցել, անցնում էր մեկ կարմիր գիծ հայ-թուրքական հարաբերություններում պատրաստելով ստորագրել հայ-թուրքական արձանագրությունները։ Այնուամենայնիվ եղել է կոալիցիա եւ կիսում եք այդ պատասխանատվությունը։ Եղել են կոալիցիա, այսպես ասեմ, իշխանությունը տարբերական դնում է այսպես, նախկին ներկա։ Հիմա դիցուք 3 օր առաջ կառավարությունը այդ բոլոր ներկաները, որոնք նախկինների հետ կապ չունեն, նրանց պատրաստ են գնդակարել, փողերը խլել, դղյակները խլել, բանտ նստեցնել, շատ հանգիստ կառավարությունը գլուխը կախ քաղաքաշինության պետական կոմիտեի նախագահ նշանակեց Արմեն Ղուլարյանը։ Ես որ երբեք պաշտոն չեմ ունեցել, իմ դաշնակցական ընկերների մեծ մասը որ երբեք պաշտոն չեն ունեցել, համարվում է նախկին Արմեն Ղուլարյան, ուզում եք կենսագրություն ասեմ, 14 տարի մարզպետ է եղել։
Հանրապետական կուսակցության Տավուշի խորհրդի նախագահ։ Եկեք ծայրահեղ Չէ, մի վարքյան, ներողություն եմ խնդրում։ Ժողովրդի մասին մտածող իմ քայլը դաշինք հաշներից առաջ Գագիկ Ջանգիրանին Հայաստանի բոլոր ընտրությունների կեղծիքների ինժեներներից մեկին բերեց դրեց դատական բարձրագույն խորհրդի նախագահ։ Ցանկացած քաղաքացի, որին ասում է դու նախկինն ես եղել, ես նրան բազմաթիվ օրինակներով եմ ասում, այդ քո ասած իրենց նախկինները հիմա շատ լավ է իշխանության մեջ նստած են։ Խոսքը հայրենիքի մասին է։ Այդ նախկինների ժամանակ Շուշիի պալատ են կառուցել։ Ներկայի ժամանակ Շուշիի պալատի վրա ավիահարվածով տասնյակ ոստիկաններ են սպանել։ Հիմա իմ հարցադրումը հենց դրանում էր կայանում։ Եկեք հասարակության համար նախկին ներկա չանենք։ Հասարակությանը ծայրահեղ երկընտրանքի առաջ չկանգնեցնենք եւ խոսենք բովանդակային։ Բայց իշխանական մանիպուլյացիան հենց դա է, որ ժողովուրդ Նիկոլը գնա։ Նախ հիմա ընտրության հարց դրված չի ժողովրդի առաջ։ Ինչ էր ասում հայրենիքի փրկության շարժումը։ Մեր կա առաջին քայլ Նիկոլ Փաշինյանի հրաժարականը անցնող 2 ամիսների եւ հետագա բոլոր բանակցություններում շատ ավելի վստահ իշխանության բանակցությունների համար նույն հունվարի 11-ին ի վերջո բոլորս էլ տեսնում ենք նաեւ վիզուալ առումով այն հոգեվիճակով որ Նիկոլ Փաշինյանն նստել էր Ալիևի եւ Պուտինի հետ մեկ ընդհանուր սեղանի շուրջ այդ պարտվածի հոգեբանությամբ շատ դժվար էր իր համար դժվար էր նաեւ փակ դռների ետևում բանակցել դրա արդյունքը տեսանք որ այն խոստումով, որ ինքը գնացել էր, այդ խոստումը ընդհանրապես մոռացության մատնվեց, Ալիևը ստացավ հերթական անգամ իր ուզածը։ Դժվարի ու հեշտի հարցը դա հասարակության այսօրվա հասարակության հուզող համար մեկ խնդիրը չի։ Ձեր կարծիքով ով պետք է բանակցեր, որ լիներ պատասխանատու։ Դուք կարծում եք, որ հասարակությանը չի վերաբերում։ Հասարակությանը վերաբերում է միանշանակ, ամեն օրն է վերաբերում։ Փրկության շարժման առաջարկը հետևյալն էր ժամանակավոր մի կառավարություն, որը ոչ թե ժողովուրդը ընտրում է այս կամ այն կուսակցությունը, ժամանակավոր մի կառավարություն, որը կկայունացներ վիճակը։ Այդ ներհասարակական թշնամությունը կփորձեր հանել, կփորձեր բանակցային այս process-ով ահռելի չլուծված հարցեր։ Ու դուք գտնում եք, որ Ադրբեջանը կբանակցեր ավելի արդյունավետ հայկական կողմի համար բանակցություն կտաներ Հայաստանի ժամանակավոր կառավարության հետ։ Ես գտնում եմ, որ Ադրբեջանը շատ ավելի դժվար բանակցություններ կունենար, դժվար զրուցակից կունենար մի անձի կամ անձանց խմբի հետ, ով ժամանակավոր է եւ որևէ պատասխանատվություն չի կրելու հետո։ Որին նա իրավունք չի ունենա ասելու Նեոդու Փաշինյան, որին նա իրավունք չի ունենա ծաղրելու, առիթ ունենա ծաղրելու։ Դրանից հետո էր, որ ժամկետները որոշելի հարցեր հասարակական կոնսենսուսով, թե երբ կլինի ընտրություն։ Այդ ժամանակ է, որ ժողովուրդը կընտրի Դաշնակցությանը, ընտրի Բարգավաճին, Իմ քայլին, Խաղ պայմանագրին, թե, չգիտեմ, Հանրապետական կուսակցությանը կամ նոր ձևավորվելիք մեկ ուրիշ կուսակցության։ Հիմա ընտրության հարցի Նիկոլ Փաշինյանի փոխարեն վարչապետ լինի սա։ Խոսքը ժամանակավոր կառավարության մասին էր, որ այս վիճակից, այս ամորթ վիճակից որ հաջորդ օրվա պատկերացում չունեցող վիճակից հնարավոր լիներ դուրս գալ։ Բայց դուք չեք խոսում եւ չեք ուզում լսեք այն վտանգների մասին, որ ժամանակավոր իշխանությունը կկանգնեցնի երկրի առաջ եւ բացի այդ, ի վերջո բոլոր մասնագիտական շրջանակներից գնահատականներ են հնչում սահմանադրականության վերաբերյալ։ Ամեն դեպքում պետք չի Ո՞ր մի սահմանադրականության հարց է։ Սահմանադրականությունը եկեք սահմանադրականությունով։ Հայրենիքի փրկության շարժումը առաջարկել էր հետեւյալը առաջադրել էր Վազգեն Մանուկյանի վարչապետի թեկնածու։ Վազգեն Մանուկյանը դառնում էր ազգային ժողովի խմբակցությունների համար ընդունելի թեկնածու, առաջադրվում էր այս կամ այն խմբակցության կողմից եւ ընտրվում էր վարչապետ։ Այստեղ սահմանադրականություն կա։ Հիմա ես ուզում եմ հիշեցնեմ 2018 թվականը 7 թե 8 հոգանոց ֆրակցիայով Իմ քայլը ելք դաշինքից Նիկոլ Փաշինյանը առաջադրվել էր վարչապետի թեկնածու ոչ իր կուսակցության մեծամասնություն, Բարգավաճ լինի Դաշնակցություն, հանրապետականներ, ձայները չէր բավականացնում հանրապետականները քվեարկեցին, այլ կուսակցություններով ընտրվեց վարչապետ, որևէ սահմանադրականության խնդիր չկար։ Պարոն Մանուկյան, եկեք վերադառնանք իմ համար ամենակարևոր հարցադրմանը, հա, մեր զրույցի, դա բովանդակային մասն է եւ հաջորդ իշխանությունների եւ այս քաղաքական պայքարի մեջ։ Եկեք առանձնացնենք այն կարևոր շեշտադրումները, որ ունի Դաշնակցություն կուսակցության ծրագիրը։ Համարում եք, որ մենք կիսատ թողած պատերազմ ունենք, որը պետք է ավարտին հասցնենք, թե պետք է ձգտենք խաղաղ համակեցության։ Խաղաղ համակեցությունը չպետք է հակադրել պատերազմը վերսկսելու հետ։ Կա խաղաղ համակեցություն արժանապատվորեն եւ գլուխը կախ թշնամու ցանկացած ասածը անելով։ Տվյալ դեպքում մի կարևոր հանգամանք կա։ Եղել է հայտարարություն, որը այլևս փաստ է։
որը չես կարող պատրել, դեն նետել։ Բայց այս հայտարարության հետ մեկտեղ կա մի սև կետ, որի մասին իշխանությունը շատ լղոզված է խոսում։ Ենթադրենք, պաշտոնապես մի քանի օր առաջ աչքովս լուր ընկավ։ Պաշտպանության նախարարությանը հարցում են արել. Ինչ փաստաթղթի հիման վրա է, որ Սյունիքում հայկական զինված ուժերը նահանջել են իրենց զբաղեցրած շատ տիրական դիրքերից։ Պատասխան՝ հայտարարության կետերի հիման վրա։ Հայտարարության կետերում Պուտին, Ալիև, Փաշինյան ստորագրած որևէ բառ չկա Գեղարքունիքի մասին, որևէ բառ չկա Սյունիքի մասին։ Եվ այստեղ է շանգլուխը թաքնված։ Պարզվում է Նիկոլ Փաշինյանը բանավոր պայմանավորվածություններ ունի։ Ախր մենք խոսում ենք մի բանի մասին, որի վերաբերյալ ուղակի փաստ գոյություն չունի։ Դե ուրեմն ես էլ հարցում եմ, Սյունիքում զորքերը, հայկական զորքերը ինչպես են նահանջել։ Ինչի հիման վրա են նահանջել։ Որևէ փաստաթղթում չկա Սյունիքում ինչի հիման վրա են նահանջել։ Դրա հիմնավորումները համապատասխան շրջանակներից հնչում են, այլ հարց է դա ինչքան է առարկելի եւ ինչքան է առարկելի չի։ Իմ հարցադրումը լրիվ ուրիշ նշանակում է, որ ապագայում որևէ բանավոր պայմանավորվածություն չկա, որը նաեւ Հայաստանի ազգային անվտանգության հարցն է լուծելու։ Սյունիքից սկսած, Տավուշով, Գեղարքունիքով եւ նաեւ Արցախով։ Մենք ունենք մի քանի հարցեր, որոնք պետք է շատ արագ լուծում գտնեն։ Հասարակական համերաշխություն, ազգային անվտանգություն, զինված ուժեր, որտեղ պատերազմի հարվածից հետո զինված ուժերին վերակենդանացնելու, ամբողջական զինված ուժեր ձևավորելու։ Սոցիալ-տնտեսական մեծագույն խնդիրներ, որովհետև պարտքն է ավելանում, որովհետև տնտեսությունը չի գործում, վստահությունը չկա, հասարակական հանդուրժողականություն չկա, տնտեսության չգործունեության արդյունքում ահռելի նյութական մուտքեր բյուջեում բացակայում են, որը պատճառ է դառնում հսկայական վարկեր, պարտքեր վերցնելու, որի լուծումը շատ արագ պետք է տրվի։ Այս հարցերի արագ լուծումը կբերի, այսպես եմ, մի փոքր հանդարտության, որից հետո նաև մարդը կարող է ապագայի համար պլաններ մշակել։ Հակառակ դեպքում այս անորոշության մեջ մեկը մեքենա չի գնում, մեկը մտածում է արտագաղթի մասին, մյուսը մտածում է հարսանիք անեմ թե չէ, ամուսնանամ թե ոչ, ու այսպես շարունակ։ Կյանքում առօրյայում տեսնում ենք ինչ է։ Ամեն ինչը կանգնած է։ Ավանդաբար է, չէ՞ լինում, նոր տարվանից առաջ ասում սպասեք նոր տարին անցնի, տեսնենք ինչ ենք անում։ Հիմա նույնիսկ այդ ժամկետը չկա, որ սպասենք, տեսնենք սա վերջանա, տեսնենք ինչ ենք անում, գործարք անենք, համաձայնություն կայացնենք եւ այլն։ Կրկնում եմ, այդ երկընտրանքը արհեստական է, պատերազմ թե խաղաղ համակեցություն, որտեղ խաղաղ համակեցությունը այլընտրանք չունի ցանկացած դեպքում բոլոր տարածաշրջանների պայմաններում, բայց խաղաղ համակեցությունը ենթադրում է նաև արժանապատիվ համակեցություն։ Եվ մի կարևոր հարց՝ Արցախ։ Հիմա կարծես ստվերվել է Արցախը։ Ինչպիսին է լինելու Արցախի ապագան։ Կարգավիճակ, բնակչության վիճակ, ռուս խաղաղապահներ, Արցախի հանրապետություն, հարաբերություններ, Արցախի պաշտպանական բանակ, ռուս խաղաղապահներ, հարաբերություններ։ Հիմա այս ամենը, այսպես ասեմ, մի անկյուն է նետված, բայց շատ կարևոր է, որ արագ այս հարցերին անդրադառնանք։ Իշխանությունը վճռականություն պետք է ունենա, այսպես ասեմ, երկընտրանքի մեջ այսօր կամ վաղը չկա, միգուցե վաղը լինի, երկընտրանքի մեջ իշխանությունը ունակ չէ այս հարցերը լուծելու։ Պայմանական ես դες մի օրինակ ասեմ։ Մի քանի օրից զորակոչը սկսվում է, ամբողջությամբ անորոշություն է։ Անորոշությունը ինչպես է ընթանալու զորակոչը, ինչպես է լինելու վիճականությունը, որտեղ է գնալու այս տարի զորակոչվող 18-ամյա երիտասարդը։ Եվ անորոշություն, որը բազմաթիվ հետագայում հետևանքների հանգեցնում։ Այս ամենը կտրուկ որոշումներ առնելով քայլեր են պահանջում, որոնք կարող է իրականացնել իշխանություն, որը բերը իր ուսերի վրա չունի, ամեն րոպե ինքը չի լսում իր հետևից դավաճան, հողատու, չգիտեմ, հայրենազրկող տիտղոսները։ Ձեր ասած անորոշությունները լուծելու եւ ճգնաժամը հաղթահարելու շուրջ ինչու երկխոսության չեք գնում կառավարության հետ, ինչու չեք գալիս ընդհանուր կոնսենսուսի ճանապարհ գտնել եւ լուծել այդ։ Այլապես դուք պնդում եք ձեր տարբերակը, իշխանությունը պնդում է իր տարբերակը եւ ձեր նշած անորոշությունը երկարացվում է արհեստականորեն։ Գիտեք, կառավարության հետ երկխոսություն կայացնում են, երբ որ կառավարությունը երկխոսության ունակ է, բայց մենք գործ ունենք Հայաստանում մի կառավարության հետ, որը երկխոսության ընդհանրապես պատրաստակամություն չի հայտնել նախկինում եւ նոյեմբերի 9-ից հետո այլևս երկխոսելու որևէ ուղի նրա հետ չկա։ Կներեք, բայց դա պաթետիկ մեղադրանք է եւ դուք եք պարզապես ոչ, որն է պաթետիկ, երբ որ հասարակության համար
օրավուր խնդիր է ներքին քաղաքական ճգնաժամի հաղթարումը եւ ընդդիմություն իշխանություն երկխոսություն երկու ամիսը ցույց տվեց, որ իշխանության վրա վարչապետի աթոռի վրա մնալով որևէ քայլ ունակ չի կատարել։ Այլ քայլերի մասին չենք խոսում, մենք խոսում ենք կոնսենսուսի գալու, ներքաղաքական ծայրահեղվածությունը հաղթահարելու շուրջ։ Կոնսենսուսի գալու բանաձևը Հայաստանում եւ հայության մեջ առաջարկել են բազմաթիվ մարդիկ։ Հայաստանի Հանրապետության նախագահ, ամենահայազվեապար, Մեծի տանը Կիլիկիո կաթողիկոս, Հայաստանի Գիտությունների ազգային ակադեմիայի նախագահություն, Երևանի պետական համալսարան, Շիրակի պետական համալսարան։ Ես ժողովրդին չեմ տեսնում ձեր թվարկումների մեջ։ Դուք կարծում եք ակադեմիկոսը ժողովուրդ չի։ Ժողովրդի ներկայացուցիչ է, բայց ես խոսում եմ հանրային լայն աջակցության։ Գիտեք, կենոնել Հովիկ Աղազարյանն էր մի առիթով ասել, որ իրենց Սուրենավան գյուղի գինեգործը եւ կաթողիկոսի ձայնը հավասարազոր մի ընտրողի ձայնը։ Ես համաձայն չեմ, որովհետեւ իմ թվարկած անձիկ արտահայտում են մի հսկայական հավաքականության կարծիք։ Հայաստանի Հանրապետության նախագահը Հայաստանի Հանրապետության գլուխն է, սահմանադրության պաշտպանը եւ մեկ ընտրող չի եւ այդ ժողովուրդ ասածը շատ առանձգական հասկացություն է։ Ի վերջո ժողովուրդը ո՞րն է Երևանի պետական համալսարանի ամբողջ դասախոսական կազմն է, թե իրենց ասում են դուք ժողովուրդ չեք։ Ժողովուրդը, այ գիտեք, կառավարության շենքի դեմ, ենթադրենք ինչպես այսօր լրագրողի ձեռքի եղած պաստառը պատառոտողն էր, որն ասում է Փարք Նիկոլին։ Դա է ժողովուրդը, թե օրինակ Երևանի պետական համալսարանի արվելագիտության ֆակուլտետի դեկան գիտությունների դոկտոր պրոֆեսոր Ռուբեն Մելքոնյանը։ Չեմ ուզում հակադրել, բայց երբ որ փաստարկված պահանջներին հակադրում են առանձգական ամորֆ մի ձևակերպում, ինչպես ժողովուրդն է, որտեղ Նիկոլ Փաշինյանի պատկերացումը ժողովրդի ամեն օր փոխվում է։ Ինքը 2018-ին մի ուրիշ պատկերացումներ ժողովրդի մասին։ Ժողովուրդը 3 միլիոն վարչապետն է, առանց 3 միլիոն վարչապետի խոստանում էր Ղարաբաղի հարցով որևէ քայլ չանել, մինչև մի գիշերվա մեջ ժողովրդի երեսին ճպատրեց։ Ժողովուրդ ջան, Պուտինի հետ Ալիևի հետ ստորագրել եմ կապիտուլյացիոն համաձայնագիր, մի քանի ամիս առաջ էլ ասում էր լավ եմ անում, ինչ բանակցում եմ, ոնց բանակցում եմ, լավ եմ անում։ Այդ է ժողովուրդի հասկացությունը։ 3 միլիոն վարչապետ։ Ես չեմ ուզում մենք խոսենք վարչապետին կալումների մասին, թե նա ում են կալում ժողովուրդ։ Որովհետև ժողովուրդ ձևակերպումը, երբ որ ինձ ասում է, ժողովուրդ ձևակերպում ասոցացում է դրա հետ։ Ես ժողովուրդը փողոցով քայլող մարդն է, ժողովուրդը շարքային քաղաքացի է, ամենայն հարգանքով Վեհապարի եւ Ռուբեն Մելքոնյանի նկատմամբ, բայց ես վստահ եմ ուղղակի, որ դուք ինձնից շատ ավելի լավ եք պատկերացնում ով է ժողովուրդը։ Ռուբեն Մելքոնյանով եւ Վեհապարով կրկնում եմ մեծագույն հարգանքս նրանց նկատմամբ։ Լավ, ժողովուրդը տաքսով առողջ է, որ ես որտեւ ես մեքենա չունեմ, մեքենայով չեմ երթևեկում, տաքսիով եմ շատ հաճախ վերցնում։ Ուզում եք բլոկնոտ ես պահեմ տաքսով առողջներին պլյուս մինուս անեմ, ասեմ այս Նիկոլ Փաշինյանի կողմ է, սա դեմ։ Երեկոյան հաշվեմ 10 կողմ էր, 10 դեմ էր, հիմա տեսնեմ ժողովուրդը կողմ է, թե ժողովուրդը դեմ է։ Ախր գոնե նաեւ չեք գալի այն ճանապարհին, որ ընտրենք չափելի տարբերակ։ Չափելի տարբերակը նայեք, երկու տրամաբանական հարց կա, երկու ձևակերպում կա։ Չափելի տարբերակ մի քանի օր առաջ Հովիկ Աղազարյանի շատ եմ մեջբերում կուրախաներ եմ։ Հովիկ Աղազարյանի տրամաբանությունը, որ ասում էր լավ 20000 մարդ փողոց է դուրս եկել, 20000 մարդ, բա միլիոնը ուր մնաց։ Միտինգով չեն հաշվում ժողովրդի կարծիք։ Եկու ժողովուրդն էլ ասել, պարոն Փաշինյան ջան, խնդրում եմ, մնա։ Ես էլ համաձայն, որ միտինգով չեն հաշվում, դե դա եմ ասում, եկեք գնանք չափելի տարբերակի։ Չափելի տարբերակը բարոյական, քաղաքական, ռազմաքաղաքական չափորոշիչն է։ Պարտված երկրում ղեկավարը մի վարքյան ավել չի պաշտոնավարում։ Շատ ավելի ծայրահեղ օրինակները գերակշռում են, երբ պարտված երկրի ղեկավարը ատրճանակը դնում է գլխին եւ ասում է ներողություն եմ խնդրում։ Ներողություն եմ խնդրում պարտության համար։ Բայց մենք այստեղ տեսնում ենք մուննատ եկող մեկին։ Շնորհակալ եմ ձեր տեսակետները մեզ հետ կիսելու համար։ Թիվ 1 ստուդիայում հյուրընկալել էինք ՀՅԴ անդամ Գեգամ Մանուկյանին։ Պասերով Հիվարոյում արդեն պասերով խաղալու հնարավորություն կա։ Կիրառիր նոր ֆունկցիան, նվիրելով ընկերոջդ շահում։ Կատարիր գոլային փոխանցում հենց հիմա։ Վիվարո, խաղա հաճույքի համար։